Onun için bağırdı bir şey. Uşağını mı? Ben ammar alakalı. Lavet gerek. Lavet soğurum. Այս տարածքում բոլորը չափակ, բարակային կոպուսի հատակը գնդակ պետք է։ Այս տարածքում վարչապետ Զորամաս Իրանատարի պաշտոնակատար փոխգնդապետ ուդում է։ Սոբերտի վարչակարան։ Մերին կարմիր վարչակարան։ Են ուրակը մերին կարմիր է։ Մերին կարմիր է։ Բայց մերին կարմիր մելա կարծվել ես։ Են քունը սարքեցի, շարժորդ մարդ կարդամ եմ տեղավորվա ծամորում։ Դենց այդ պրոբլեմը կարելի լավ ճանապար, վատ ճանապար, լավ ճանապար, վատ ճանապար, պտի հասկանում ոնց ենք արտացնում, համա արտացնում, որ ճանապարներ ընդհանուր վիճակ։ Հատկապես ես տարածաշրջանում, ընդեղ մի քանի տեղ կար արդեն կողքից պոկվել էր ճանապար գրեթե չեք ունենա այդպես բան, որտեվ են հիմնական ճանապարհները։ Եկու տարվա մեջ վստահենք, որ կհասցնենք։ Որտեվ տեսեք հիմա M2-ը այս տարվա աշխատանքները որ անենք, էլ այդ կտորները ավարտած կլենք, էլ այդպես բան չենք ունենա։ Շատ տեղերում արդեն ոնց որ կավարտենք դրանք։ Ներքին կարմիր աղբյուրը այն պուրակը պատրաստ, ասարկած ավարտած, այն ես համեկով ռեպորտաժ տեսա, բայց չհասկացա ինչի նստարաններն իր վրա շարած են, ինչու միսետ կիպա։ Ձմերվա ժամանակահատված էր դրա համար։ Հիմա լիարժեք օգտագործվում է, շատ լավ է, Չինարի տունը կառուցել են, այգեպարը դեն ժամանակ որ եկանք արդեն լրիվ պատրաստ էր, չէ, ոչ մի կիսատ բռնած բան չկար, շատ լավ։ Ես 2022-ին ենք։ Այս տարի ենք շահագործել, պարոն վարչապետ, ընդհանուր երկարությունը 2 կիլոմետր է շուրջ, 280 միլիոն նախահաշվային արժեքով, նախնական նախագիծը մինչև այս հատվածն է նախատեսված 1.7 կիլոմետր, բայց հետագայում նախագծման փուլում ավելացրինք 300 միլիոն եւ Զորամասի, հա, 300 մետր եւ ճանապարհը շարունակման մինչև Զորամասի հետեւի մուտք, որ այդ ճանապարհից նոր խոսում էինք, H65 հանրապետական ճանապարհն է, շուրջ 9 կիլոմետր վատ վիճակում է գտնվում, ունենք նախագիծ փոսային աշխատանքներ իրականացված չի, եւ առաջիկա մի շաբաթում արդեն շինարարության մրցույթը կատարենք, եթե Աստված նոր մաշինները ունեցանք, կսկսենք չիրջին ու այդ նոր մաշինարարի մասով Աստծո վրա, հա, հոգեստենս, հա, որտեղ հիմնականում զբաղված են այս տարածաշրջանում բավականին մեծ նախագծեր ունենք, բաղկը ներկայացնենք ձեզ։ Բերդի տարածաշրջանում 3 հիմնական ճանապարհները, որոնք կապվում են մեկը գոյություն ունեցող ասֆալտապատնավորի նախագիծը ունենք, սպասում ենք որը։ Չէ, դե մեծ ճանապարհները գիտեմ, բայց այս հատվածներում որտեղ վատ վիճակը, նախկինում երբ որ եկնենք Տավուշի մարզ մարզպետարանի կամ համայնքի կողմից բոլոր բարձրացված նախագծերը մենք շինարարության նախագծման մրցույթը արել ենք, նախագծեր ունենք, նախկինում ձեր կողմից Չիչինի ճանապարհն է, որը ձեր խոստումն է եղել 4 կիլոմետր, բայց հետագայում ԱՊԶ-ի ելի քննարկման ժամանակ, նախագծման քննարկման ժամանակ համայնքը պահանջեց, որ 10 կիլոմետրանոց հատված ունենք հակառակ կողմից մուտքը, այս պահին ունենք 10 կիլոմետրանոցի նախագիծ փորձակնություն։ Այսինքն այն Խաչմերուկ իջ չի մտնելու ճանապարհ։ Չէ, դա դեպի կողմից է, նավ էլի շարունակվելու է։ Այսինքն ավելի լավ ճանապարհ առնելու, տնտեսական առումով էլ նկատեմ, համայնքներ իրար հետ կապի։ Նավուրով ամրտնելու, հա։ Մտնում է Չինչի Խաչմերուկ։ Ձեր ասած Խաչմերուկով մտնում ամեն։ Հա, իմ ասած, ուղղակի ավելի երկար է արվում։ Դե համայնքը այդպես ավելի 4-ի փոխարեն 10 կիլոմետր ենք անում։ Այսօր Բերդի Զորամասի ճանապարհն է լի շատ վատ վիճակում է գտնվում, մրցույթը հայտարարվել է, ունենք մասնակից, առաջիկայում դրա մեկնարկը նույնպես կտանք։ Ընդհանուր Բերդի ամբողջ տարածաշրջանում, եթե էլի վատ վիճակի նախագծեր կա, մարզպետարանի հետ քննարկում ենք, բանկանից։ Դե գիտեք, ես մեկա գալիս եմ այդ եզրակացության, ճանապարհը ամենակարևոր բանն է առաջնային, եւ տնտեսական, եւ հոգեբանական, եւ տրամադրության առումով։ Այդ շատ, այո, իհարկե, որովհետեւ այս սկզբում մեզ անդադար ասում են ասֆալտ եք անում, ասֆալտ եք անում, այս ճիշտ են կարող, որովհետեւ նույն բանակի համար էլ չի ճանապարհը շատ կարևոր, բանակի համար, տնտեսության համար, ամեն ինչի համար կարևոր է, նույն
կրթության համար։ Հիմա մենք որ կրթահամալիրներ կառուցենք կամ մի մարզադպրոց ունենանք, գյուղերից որ ճանապարհը նորմալն լինի, լավն լինի, մարդիկ գնալ գալուց այդքան չեն նեղվի, որովհետև բայց եթե ճանապարհը այնքան վատակ պետք կրկնակ տրամաբանականից կրկնակի ավել ժամանակ ծախսեն, խնդիրը առաջանում։ Մարզադպրոցի հետ կապված մի հատ sense բան կար, որ մենք Վայոց ձորի այցից հետո տենց թեմա խոսացինք, այստեղ հետևյալն է, որ մենք մտածում ենք կարող է իմաստ ունենա այդ մարզադպրոցների հետագա կառավարումը տալ այն ընկերություններին, ովքեր այսօր Երևանում բան ֆիթնես կենտրոններ ունեն եւ այլն, որ իրանք այդ փորձը ունեն, որ ավելի որակով կառավարեն, կոնցեսիոն կառավարման հանձնենք, այսինքն լինի պետական կամ համայնքային սեփականություն, բայց կառավարումը իրանք հանձնենք, որովհետեւ իրանք այդ գործի պրոֆեսիոնալներ, կարծում եմ այդ խնդիրն էլ դրոց։ Վարչապետ, եթե թույլ կտաք, ստեղից չորաթան գնալուց դինեք, արծվապես չորաթան հաշվահատվածը մի փոքրիկ հատված ճանապարհի ամենօրյա օգտագործող համայնքի համար ճանապարհը, տրանսպորտային ցանցը երկու անգամ օրականը տեղով շարժվում է, մնացել է առանց ասֆալտ ծրագրերից դուրս, եթե հնարավոր է, ինչքանը 2 կիլոմետրաչ է, չէ՞, երևի 2 կիլոմետր։ Բայց նախագիծ ունենք։ Չէ, ոչ։ Այս դեպքերում համայնքների համար լավ գործ է, գիտեք որն է, որ մի ասեք նախագիծ ունենք, ամեն ինչ կհեշտանա։ Որ ասեք նախագիծ ունենք, բան կանենք։ Մի հա ճիշտ է, դե պետքա միշտ ունենալ, էլի, թե ամենակարևոր հատվածները, որովհետև երբ որ հեշտ նախագիծը կա, միանգամից կարանք դնենք մի ամսվա ընթացքում կառավարության նիստով ֆինանսավորումը տան ավարտենք։ Մենք մտնանք զինվորների Հայաստանի Հանրապետության պարոն Վարչապետ Զորամասի Ռեսկի Ճանցակ Նենգետի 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 Հայաստանի Հանրապետության պարոն Վար